Տիկին Եսայան, հավանաբար հանրային հեռուստաընկերության եթերում ծանոթացել եք արդեն Սամվել Բաբայանի հարցազրույցին։ Ձեզ համար սպասելի էին հնչեցվող գնահատականները, հատկապես երբ թիրախում կոնկրետ հանրապետական կուսակցություններ։ Իհարկե ծանոթացրեմ, զուտ մասնագիտական հետաքրքրասիրություններ եւ անկեղծ ասած զարմացած չեմ, որովհետեւ Բաբայան Սամվելին ես ճանաչում եմ դեռ նախորդ դարից, 90-ական թվականներից, նրա գործունեության որոշ դրվագների շատ լավ ծանոթ եմ որպես լրագրող, եւ անգամ չէի կասկածում, որ այսպիսի կրիտիկական եւ լարված իրավիճակում ինքը ամիջապես պատրաստ է գործել ընդդեմ Հայաստանի Հանրապետության եւ ընդդեմ Արցախի, որովհետեւ այդ զգացողությունները պետության, պետականության, հայրենիքի, հայրենի հողի այդ մարդու մոտ աղավաղված են։ Եվ երբ որ ինքը դեմքի ցիդիկ արտահայտությամբ ասում էր, որ ինքը իջել է եւ ադրբեջանցիներին բարևելով նստել է մեքենան եւ անցել է ել է այս կողմ, ես բոլորովին չզարմացա, եւ դա այդպես էլ պիտի լիներ։ Նրա բոլոր հայտարարությունները, ոչ թե ուղղված էին Հայաստանի Հանրապետական կուսակցության դեմ, այսինքն այդպես տեսականորեն, այո, ուղղված էին Հայաստանի Հանրապետական կուսակցության դեմ, բայց իրականում ուղղված էին ընդդեմ Հայաստանի պետականության, ընդդեմ Արցախի Հանրապետության, որովհետև ինքը 8 թվականին, երբ որ տրոյական զին մտավ Հայաստան, մտցվեց Հայաստան, ինքը այդ տրոյական զիու մեջ էր, ինքը այդ դավաճաների, շնամիների եւ այլի խմբակի մեջ էր, եւ մինչեւ վերջ պահպանեց իր դավաճանական գործունեությունը, իր թշնամական գործունեությունը, ես կասեի, որովհետեւ ես հակված եմ այլևս այդ կարգի մարդկանց, Նիկոլին, Սամվել Բաբայանին, ԿՊԵ-ականներին եւ այլ, համարել ոչ թե դավաճան, այլ թշնամի։ Մեր պետությունը, մեր պետականությունը զավթված է շնամիների կողմից, եւ Արցախը քանդվեց շնամիների կողմից, Արցախի Հանրապետության վերացման գործընթացն է այսօր տեղի ունելում շնամիների կողմից, կապ չունի նրանց ազգանունը Յանով է վերջանում եւ ինչ լեզվով են իրենք խոսում, եւ Սամվել Բաբայանը դրանցից մեկն էր։ Ես ուզում եմ հիշեցնել 44-օրյա պատերազմի կոնկրետ դրվագներ, թե ինչպես էր իր պահում այսպես կոչված կամանդույշին, որը իրականում իր անցած ճանապարհի վրա ինքը խաչքաշեց։ Եվ որևէ բան զարմացեք որևէ բանով, որովհետև Աբիժնիկ մարդը, իսկ ինքը Աբիժնիկ է բոլոր նախագահների ժամանակ եւ այդպես էլ շարունակեց, իր անձնական ինչ ամբիցիաներից ելնելով պիտի խոսեր ընդդեմ Հայաստանի պետականության, այդպես էլ արեց։ Ինչպես է ասում, որ օրինակ Սամվել Բաբայանը հեշտ ու հանգիստ, ինչպես ինքն է ներկայացնում, անցնում է, բայց Ռուբեն Վարդանյանին փաստորեն կալանավորում են ադրբեջանցի։ Սամվել Բաբայանը ըստ էության կարող եմ, չէ՞, ես ընդհանրություն անել, որ ադրբեջանցիների հետ քիրվայություն էր անում, իրենց քիրվաններ, իրենց եղբայրներ, իրենց հարազատներ, եւ կարող ենք ընդհանրել, թե ինչ խոստումների եւ պայմանավորվածությունների արդյունքում իրան բացթողեցին, եւ թե ինչու Ռուբեն Վարդանյանին կալանավորեցին։ Դա գործընթացները հետագայում կպարզվեն, բայց սա ակնհայտ նշանակում է, որ կոնկրետ ադրբեջանական կողմը ունի ցուցակներ, եւ այդ ցուցակները իրենց տրամադրել է ոչ այլ ոք, քան Հայաստանում իշխանությունը զավթած Սայֆան։